առաջան նիստերից մեկի ժամանակ հանրային հայտարարություն արվեց, որ Գազպրոմը ամեն օր գազալցականներին ինչ-որ գործակից է տրամադրում, ըստ որի այդ գազալցականների չափման միջոցները, հաշվիչները պետք է կարգավորեին, բայց չեն կարգավորել, ասացին չգիտենք դա դիտավորությունը եղել, թե բաց թողում։ Ես ուզում եմ հասկանամ այդ ինչ գործակիցի մասին է խոսքը, ինչից է ձևավորվում դա։ Գազպրոմը ինչի հիմ, հա, այդ հարցին պատասխանեք, խոսքս ձևակերպեմ, էլի, չէ, ես ելույթ ունեմ։ Չէ, իմս երկար հարցա վերաբերվում կոնկրետ չափման միջոցներին, որպեսզի ես չսխալվեմ իմ դիտողությունների մեջ, խնդրեմ այդ հարցին պատասխանեք նոր։ Գոյություն ունեն չափման տարբեր միջոցներ, ծավալային, ճշմարիտ ակման չափման միջոցներ։ Ես կոնկրետ արցեցի, ավտոգազալցակայաններին։ Ես կոնկրետ պատասխանում, ավտոգազալցակայաններում վաճարվող, Գազպրոմ Արմենիայի կողմից, ավտոգազալցակայաններին վաճարվող գազի հաշվարկի սարքերը տարբեր են, կախված իրենց հզորություններից։ Իմ նշած բոլոր տարբեր հաշվիչներ կան։ Ուրեմն, այս ամեն ինչը իրականացվում է հաշվարկի սարքում, այդ հաշվարկի սարքերը ստուգաչափվում են, պետական արմենի կողմից սկսված են, և այսինքն իրա մեջ ընդգրկված ամբողջ պրոցես, այսինքն հաշվարման հետ կապված խնդիր չի կարող լինել կապ այդպիսին, որտեղ միակ ասում եմ հասկանում, ինչ կարծիք եք տալիս, մնացած ես գիտեմ, մետրոլոգիայի շատ լավ հասկանում, ես ինքս եմ չափման միջոցներ արտադրում, դրա համար եմ խնդրում, ուղղակի ասեք այդ գործակիցը ինչից է գոյանում, գործակիցը ինչով են այդ հաշվիչները իրանք ամեն օր ուղղում կամ ինչ իրավունք ունեն։ Որ գործակիցը, խնդրում եմ, որ լավ գիտեք մեզ, որ գործակիցը, ես կառավարության նիստին ի՞նչ գործակից հայտարարել։ Ես կառավարության նիստին եղել եմ, չգիտեմ։ Ինչ կա։ Լավ, հասկացանք, անցնենք։ Հարցը տվեք կոնկրետ ասեք, դուք հարց չեք տալիս, դու ասես օթի միջոց է գործակիցը։ 15 հատ գործակից գոյություն ունի, որի մասին եք խոսում։ Ամեն օր 15 հատ գործակից եք տալիս։ Դուք ո՞վ եք։ Ո՞ւմ եք տալիս գործակից։ Գազալցակայաններին։ Ուրեմն ես գործակից չեմ դեր, մտածեմ խտություն եթե դա, դա գործակից չի։ Ի՞նչ խտություն։ Այ դա ի՞նչ այդ խտությունը։ Դե մենք ես եք խոսում, բայց չեք իմանում խտությունը որտեղ է, բանը գործակից։ Ես հասկանում եմ, բայց ի՞նչ են, ճշմարիտ։ Բացատրեմ, բացատրեմ։ Դե բաղադրության։ Խտությունը դեռ ես ներկայացնում եմ, ուրեմն ես ուրվա դրությամբ։ Ի՞նչ վերաբերվում է գազի հաշվարման հանգույցներին։ Որով որ գազը վաճառվում է, Գազպրոմ Արմենիայի կողմից։ Դրա համար եմ հարցերը բերել, հստակացնեմ լույս են, կարճ բաց սարքեմ։ Հստակ չէ։ Եկ հազիվ գտանք ինչ են գտնում, ինչ գործակից։ Նո հազիվ իր այդ խոսարանը գտանք ինչի մասնա խոսքը։ Լավ, խտության մասին։ Հիմա խտությունը ինչից է ձևավորվում։ Խտությունը ես ուրվադրությամբ ուրեմն խտությունը ես ներկայացնում եմ գազ հասկացողությունը, բնական գազ հասկացողությունը։ Իրա մեջ ունի մեթան, էթան, պրոպան, բուտան, հեպտան, հեքսան, ուսես լիքը բաղադրամասեր։ Բայց դա միշտ նույնն է ստանում։ Մենք գազի հանձնաժողովը սահմանի վրա միշտ նույնն է գալիս։ Դուք սխալվում եք։ Դուք սխալվում եք, այ տեսնում եք ձեր հենց հիմքը, որի մասին դուք խոսում եք, դուք սխալվում եք։ Դուք մի հայտարարեք, որ ես սխալվում, որովհետև ես չեմ, ես գիտեմ ինչ եմ ասում։ Ոչ թե չեմ, ես հայտարարում եմ եւ պնդում եմ, որ դուք սխալվում եք, որ նույնն է։ Չկա տենց բան, ձեզ խեղաթյուրել են, կամ դուք սխալ գիտեք, կամ ձեզ խեղաթյուրել են։ Չէ, այդ գործողնա 6 հոգի դատվում են։ Եթե ես եմ սխալ։ Հարկերից կոնկրետացրեք կրկին, մտոք 28 հոգի դատվեն, ես ձեզ պատասխանում եմ ձեր հարցին։ Հայաստանի Հանրապետությունը։ Ես ուզում եմ խոսեմ հաշվիչների մասին։ Խտությունը հասկացանք իր այդ փոխվումը։ Խտությունը չի կարա փոխվի գազի, կարա փոխվի մենակ ճնշումից։ Ընկերես, ուզում եք իրար հետ կգրազգանք, վերջացնեք, ինչ ասեմ ձեզ։ Եկեք ոչ շեղվում ենք, էլի։ Ումեք այդումեք դուպիկում։ Եթե այդ խտությունը ամեն օր փոխվում է, ու գազալցակայաններում այդ հաշվիչները ուղում են այստեղ ձեր տված կոեֆիցիենտի, դա մեր բնակավայրերի հաշվիչները ու պիտի ուղի։ Սա գիտություն սպառողների աջակցման կենտրոնը։ Բացատրեմ, բացատրեմ։ Ո՞վ է ուղում մեր հաշվիչները ամեն օր։ Ինչի ուղում։ Բացատրեմ։ Եթե փոխվում է, դե բացատրեմ, ցույց տվեմ։ Ուրեմն հարց էսպեսին, խտությունը ինչ վերաբերում, որ եթե մենք ծավալում ենք գազը վաճառում։ Ծավալային պետք է հաշվի տարբերել, կամ կիլոգրամ չափով։ Մեր ոչ չկա կիլոգրամ չափով։ Մենք ունենք ծավալ։ Բնակչությունը չունի նման հաշվիչ։ Հիմա բայց ագենտայինը ասում է բնակչություն։ Եկեք ես փորձեմ ըստ էության բանտադրության ներողություն։ Լավ, լավ, վերջացնեմ։ Եկեք ես իմ ելույթը ունենամ, եթե մետրոլոգիան, մետրոլոգիան մի քիչ շեղվում է մեր թեմայից, էլի։ 60 ու կիսատ տարած ասածում։ Կիսատ տարած չի ասում։ Հիմա ես խոսքը շարունակեմ կարծեմ։ Ուրեմն տեսեք, մեզ տրամադրվում է ցածր ճնշման կողովակները, բնակչությունը տրամադրվում է 0.03 մթնոլորտ ճնշում, որը մնացորդային ճնշումն է, հարաբերական ճնշում է, այսպես ասած։ Այստեղ ոչ մի տեղ խոսք չկա մթնոլորտային ճնշման մասին։ Ես չափումներ եմ կատարել Հայաստանի Հանրապետությունում, 1,
Ուխանձի մեր պետության 90%-ից ավելին մեր տերիտորիայի գտնվում է 1 եւ ավել կիլոմետր բարձրության վրա։ Մթնոլորտային ճնշման անկում ունենք մենք, սկսած օրինակ այս հենց հիմա ես նորստեղ չափեցի 892 հեկտոպասկալ 1025-ի փոխարեն, որը մեկ մթնոլորտ է։ Սևանում չափել եմ 800-790 եւ ավելի մի քիչ բարձր եղել է Արարատյան դաշտավորի որոշակի կետերում, մոտավորապես 900-920 հեկտոպասկալ։ Միջին հաշվարկով Հայաստանում մթնոլորտային ճնշումը զիջում է իդեալականին, գազի հաշվարկների մեջ ներառված բոլոր թվերը ենթադրում են իդեալական պայմաններ, այսինքն մեկ մթնոլորտ ճնշում 20 աշան շրջապատող ջերմաստիճան եւ գազի խողովակի մեջ 0.03 մնացորդային ճնշում, որտեղ բացարձակ ճնշումը խողովակի մեջի պետք է լինի 1.03 մթնոլորտ։ Ես ճիշտ եմ տեղով։ 1.03, բայց քանի որ մթնոլորտային ճնշումը Հայաստանի Հանրապետությունում 17%-ով միջինը ցածր է, ստացվում է, որ խողովակում ունենք այդքան քիչ ճնշում։ Այսինքն այդքանով քիչ գազ, քանզի պասկալի օրենքը ասում է, որ ճնշումը անոթի պատերին դա միավոր ժամանակում գազի մոլեկուլների հասցրած հարվածների քանակն է։ Այսինքն ինչքան շատ մոլեկուլ ունենք մենք այդ անոթի մեջ, այնքան շատ հարվածներ պատերին։ Ես բազմիցս արդեն ապացուցել եմ, Այդ հաշվիչները, 17%-ով միջինը մենակ մթնոլորտային ճնշման հաշվին բնակչությանը խախտում է։ Այսինքն դուք ժամանակին, երբ որ Գազպրոմը ներկրել է այդ հաշվիչները առանց թերմոկառակտերների, դուք նշեցիք կան հաշվիչներ, որոնք էլեկտրոնային ուղիշներ ունեն, դրանք թերմոկառակտեր են անվանում, ընդհանուր լեզվով, հա, որոնց մեջ պարունակում են իրանց կառուցվածքի մեջ ունեն բարոմետրներ, ունեն ջերմաստիճանի դաչիկներ և չափում են ճնշման դաչիկներ տարբեր, հա, և այդ բոլորից ելնելով եզրակացությունն են անում, և այն մեխանիկական թիվը, որ մեզ տվել է մեխանիկական ծավալ չափող հաշվիչը, դրանից նոր հաշվարկներ են կատարում, և վերջնահաշվում մեզ տալիս են ճիշտ գազի քանակը, ինչ որ մենք գնել ենք, ոչ թե խորանարդով, որի մեջ գազը շատ տարբեր կարող լինի, մեկ խորանարդի մեջ կարող պարունակվել շատ մեծ քանակությամբ գազ և կարող ընդհանրապես գազ չպարունակվի, բայց մենք այդ խորանարդը գրում ենք։ Մյուս թերությունը, որ գազաբախշիչ կայանները, GRP կոչեցյալները, հա, ձմռան ամիսներին ասում են, որ դուք եք բազմիցս ձեր ներկայացուցիչները հայտարարել են, որ չեն բավարարում, դրանց թողունակությունը չի բավարարում, և 0.03 մթնոլորտ ճնշում ընկնում է։ Կոնկրետ ես մեր տանն եմ չափել, և այդ շրջապատում 0.01 ձմռան ամիսներին Սևանում մենք ստենդ ենք կառուցել և հաշվել ենք, որ մոտավորապես 2.5 անգամ գազ օգտագործող գազասպառիչ սարքերի օգտակար գործողության գործակից ընկնում է, երբ որ 0.03-ից իջնում է 0.01։ Այսինքն ես գնում եմ 100 խորանարդ մետր գազ և ստանում եմ այնքան էֆեկտ, ինչքան որ կստանայի օրինակ 40 խորանարդ մետրից։ Այսինքն դա ժողովրդական հանրային լեզվով ասել, որ մի քիչ լսողները ճիշտ հասկանան, դա կրակվառիչի օրինակն է, եթե մենք փորձենք կրակվառիչով օֆե եփել, հա, մենք կօգտագործենք 100 կիլոգրամ գազ և էֆեկտի չենք հասնի, որտեղ դրա այդ կրակվառիչի կրակ այնքան թույլ է, որ մենք ինչքան տակացնում ենք այդ ջազվեն, այդ օֆեկտը, այնքան ավելի շատ սառում է շրջապատ միջավայրից, այսինքն ստացվում է, որ օգտակար գործողության գործակիցը բազմաթիվ անգամ ընկնում է, և այս էֆեկտը բերել է նրան, որ բնակչությունը միշտ կրկնակի ավելի վճարում ոչ թե այս հաշվարկներից, գազի գնի հաշվարկներից ու այս բարդ մեթոդներից, այլ նրանից, որ վերջնակ կետում, երբ որ մարդը պետք է գնի գազ և դրա համար վճարի, այնտեղ մարդը վճարում է շատ ավելի շատ, քան թե գնելը, ու ստացվում է պարադոքս, երբ որ մենք, ես ուզում եմ իմ գազի հաշվիչի կասկածի դեպքում ներկայացնել լաբորատորիա, ես էլի ներկայացնում եմ նույն լաբորատորիա, որը պատկանում է Գազպրոմ Արմենիային, իսկ Չափաբուծության ազգային ինստիտուտը ընդամենը 2 օգտի գործողում են ընդդեմ նստած կատարում են միշտ նույն աշխատանքը, թե էլեկտրոցանցերում, թե Գազպրոմ Արմենիայում, հա, այս հաշվիչները մեզ երբևէ ճիշտ հաշվարկ չեն արել, և այն պայմանը, հա, ծախսերի մեջ, որ ասում եք 5 տարին մենք փոխանակում ենք, հա,
հաշվիչները ոչ թե նոր արդեն հաճը դրկած հա ես ֆակտեր ունեմ նկարահանած որ այդ հաշվիչները ներկած են անգամ գոց ստանդարտի պլոմբելուց հետո կապարակենքելուց հետո աշխատանք արվել իրանց վրա ներկել են հտնոր վերաճեղադրել են բնակչությանը այդ հաշվերի մոտ կան ես նաև դեմ եմ ինձ պատճառաբանություններին որ եթե թերմոկարեկտորով հաշվիչներ ներկրվեն Հայաստան տեղից գազը գին ավելի կբարձրանա դա այդպես չի որտեղ այդ թերմոկարեկտորները էլեկտրոնային փոքրիկ սարքեր են իրանցից ներկայացնում են շատ ավելի էժան սարքավորում քան թե ինքը գազի հաշվիչը եւ այս գազի հաշվիչների Հայաստանում տեղադրված հաշվիչների մեծ ամասնությունը գերակշիռ տեղում են դրանք միացնելու այսինքն դրանք համալրված են եղել նրանց սարքերով ուղղակի պատվիրել առանց այդ սարքերի ու որի հաշվին բնակչությունը այսօր շատ շատ ավելի գումար է վճարում քան թե այն ինչ որ մենք փորձում ենք միջացնել եւ եւս մի դիտողություն հաշվիչը եթե ասում եք ինքը պլյուս մինուս 2% սխալանք ունի ու դուք հաշվում եք որ մենակ դա իվանաս ձեզա մցնում եք օրուսների մեջ դա այդ տենց չի որովհետեւ ինքը պլյուս մինուս 2% այսինքն այդ հաշվիչների մի մասը կարող են ավել ցույց տալ մի մասը պակաս Գազպրոմը դա իրավունք չունի ներառելու օրուսների մեջ Խոսեմ ձեր ժամանակակից դեպքով պատասխանել ձեզ հեղափոխելու փաստերի վերաբերյալ։ Առաջին, ինձ հնարավորնա պլյուս մինուս 2%։ Իմ հարգելիս, դուք ինչ մասնագիտություն ունի՞ք երկրորդ։ Ֆիզիկա։ Որտե՞ղ եք։ Ինժեներ։ Ինձ սեփական դիտակում։ Դուք ծրեի տարբի դուրս ինչ։ Ձեզ առան փոքր քան։ Դուք ես առնել փոքրի անձամ։ Դուք գիտեք ինչ դիմել եք Գազպրոմ արդենային նման քննարկում արել։ Ես եղել եմ գազի հանձնաժողովի մեջ եւ մենք պարզել ենք հանձնաժողովի երկու անդամները դիմա։ Հարցը դարձ է։ Էկոնոմիկայի նախարարությունում Գազպրոմ Արմենիայի մարդ մասնակցելա դուք։ Ո՞վ է շուտել օքերը։ Լաբորատորիայի գարիչ։ Ո՞վ է։ Անփանոց։ Քտրում եմ դրեք այդ անձնանունը։ Մենք դերևս այդ ժամանակ Տիգրան Սարգսյանի օրոք ենք պարզել, որ այդ թերմոկարեկտորները հանված են։ Փորձեմ հանձնել դեպքը։ Ուրեմն հարց առաջին Անեն խորհուրդ կարող է դիմիշտ էլ հարցերը հուսալով ինձ ժամանակ եւ ժամանակ եմ փոխում։ Մենք դասական խաղի հետո կարող ենք ծիղան արձակ։ Ուրախ եմ սրական եմ հարցում։ Տալու եմ նստեմ ու չեմ իգուր սանտաֆակ բացել, բայց քեսի այդ հարցի դեպքում։ Ինչ որտե մենք ուրիշ քննել ենք դրան։ Եթե դենս հարցի գազը դիտ արձել դա, այսօր երկրի օրինակով ֆիզիկան ցույց տալու բանը մենք ցույց չորս դիզիտալ բացածել։ Նամոդի։ Բայց եկի դեպա։ Ուրիշ մյուս երկու տոնոս հետ կապված ու մենք սարքը տալու ասել։ Դա գալիս է արտադրելի դրում արտադրությունից դուրս է, հա, դա ոչ մի այդպես։ Ուրեմն համապատասխան պետական մարմինը, դուք եք էլ պետական մարմինը։ Չվաստ նաև պետ ստանդարտին, դիտի ու մի պետական մարմինը նստել է դստը, ապա էս այդ մարմին չեմ վստահում արդեն։ Որտեւ ինքը չի անում։ Ուրեմն կերտերում եմ մի անգամ ուրս։ Դուք լինելով պետական մարմնի ներկայացուցիչ, այսօր ասում եք որ պետական մյուս մարմինը լավը չի, մյուսը ասում դուք լավը չի, ու սենսուր են գնալու։ Եվ ասի հարցի պետական խորհուրդը դա պետական մարմին չի, դա խորհրդատվական կա։ Սեփական մարմին է։ Ոչ, խորհրդատվական։ Պետական խորհրդը պետական։ Քեսուրսը մենք ի՞նչ բան ենք ասում։ Հանրային խթիրը պետության հետ կապված հարցը չի քննարկում։ Ոչ, հանրությունը պետության հետ կապ չունի։ Այդ մենք կապող ովա։ Դեմոկրատիկ կարա։ Ուրեմն պլյուս 2% հետ կապած, ուրեմն պետական այդ մարմինը, որը դա է նստած, լավ ունենք, վատ ունենք, դա ունենք։ Վերը գնանք դա լավացնենք, եթե չեն վստահում։ Ուրեմն ինչ վերաբերում ան դա դիաս մեթոդոլոգիա ուրեմն այդ ցած տեղա ցուցակապես իրավունք ունի մտի Հայաստան պլյուս մինուս 2%։ Ցանկացած հաշվիչ առավել եւս բնակության մասով, որը տեղադրված է դրսում, դուք լավ գիտեք որտեղ է տեղադրված, ինչ պայմաններ, այդտեղ գալով ծրտվելի դասը հաստատ։ Ուրեմն աշխատանքի ընթացքում հաշվում է։ Հաշվելու ընթացքում եւ պլյուս չի մնա մինուսի ապրում։ Ինչերես ուրեմն դիտական մեթոդիկական ստորագրված արդեն դու խոսում ես քոտի ստորակած թղթերը գտա որտեղ հաշվարկված է ո՞ր այս հաշվիչները 5 տարի աշխատելու դեպքում սրանց միջինացված մի տարվա հաշվիչի նշանը 2-ը 3-ը 5-ը ինչքան է եւ վերված է բնակցության համար այս հաշվիչը իտալո ինչքան մինուս ա վերում արտադրական հաշվման ինչքան մինուս ա վերում ես բոլորը գալիս ա մտնում ա եւ ես թվելու որ մենք գումարում ենք ստանում ենք իրականում այն 6-7% որը որ կարող ա լինի դա արագելածում եսա մենք արտադրենք պատասխան ի ցածրիացի հավաս Բարոյի։ Ինչ վերաբերում է ուրեմն այսօրվա դրությամբ հիմնական ֆիզիկա մոմենտը գնաց քաշու չափերը։ Ես կարծում եմ մոտնորդային չաշխատում։ Հիմա այս բորդոցը ունի փոքր մեկնալ որտեղ մասնակից է կարծում եմ ես ինժեներ եմ, ես էլ ինժեներ եմ, եթե ավելի բավականին բաժ։ Ինչո՞ւ դեր չափ գիտե։ Ուրեմն գազը չափումը երբ որ գինը տեսնում է
գազի գինը սովորաբար ծառանում անտան դուք ի՞նչ ասում եք։ Մենք խորանարդում ենք գազի գինը ձեր տվայտաշման եւ x ջերմ աստիճանը ո՞ր ջերմ աշխարհում ասում եք։ Այս հետ եմ ուզում ո՞ր չէ ո՞ր։ Հաց են տալի։ Այսօր սակայն որպես սահմանվի ի՞նչ ճշմարտ եւ ի՞նչ ջերմ աստիճանի համար։ Ձեր հացի պատասխանը ստենց է բացատրելու է։ Որդուք գիտեք, այդ բանաձևերը օգտվում են իդեալական պայմաններում։ Ես ասեցի 20 աշխան ջերմ աստիճան, եւ պատասխանում եմ։ Եվ 1%-ը ճնշում։ Հիմա դալիս են իրականացնում։ Այո, Հայաստանի Հանրապետությունը։ Բարոմետրական ճնշումը ձեր ասած, բացարձակ ճնշումը իրանից ներկայացնում է բարոմետրական պլյուս 5 մետր։ Ավետսուկայ։ Այո։ 003։ Կտկնում եմ, բացարձակ, հա, հասկացա՞ք, չէ՞։ Դուք ճիշտ եք ես մասով, եւ սխալ եք մյուս մասով։ Ո՞վ։ Բացարձակ։ Ուրեմն ձեր ասած ճնշումը ներգրում են Հայաստանի Հանրապետությունը։ 10 ռեգիոններ ունենալով բարձրություններ տարբեր բարոմետրական միջոցներ։ Այսինքն այսօրվա դրությամբ մեր ամենացածր կետը որտեղ 500 մետր է ժողովակը։ Էդի շատ փոքր մի հատ հատված է, դա օրինակ մի մեծ օրինակ 1 կիլոմետր։ Բացատրում չեմ ասում նա դա։ Դա դավարտում է։ 500 մետրից դա տանում է 2500 մետրի վրա մեր մոտ բնակչության ավտո։ Պարզում է։ Ու տարբեր բարոմետր։ Հիմնականում Երևանն է, Վանաձորնա, Կարապետը, որոշները 900 մետր։ Բաց առաջինը։ Ուրեմն ճնշում այն դուք ճիշտ եք, ստեղ այդ հաշվիչները չեն տիպսում։ Մնացած բոլոր հաշվիչները, բոլոր ձեռնարկությունները, բացի բնակչության, ունեն կոլեկտորներ, որոնք չափում են եւ ճնշում, եւ ճնշում։ Դրա հետ միասին վերում են հանդան ժողովի կողմից սահմանված ճնշման ճնշումը լուր ցավալի են ասում։ Դրա համար մեխանիկականը դա չափը դուք։ Հիմա ձեր ասած մասով, այո, ճնշման հետ կապված գույություն ունի պլյուսավոր էֆեկտ։ Բացատրենք, ասեմ, այո։ Այսինքն պլյուսավոր։ Այսինքն ձեր ասած նշանակում է, ճնշման հետ կապված նոսր գազ է գնում, չեմ ձեր ասած գազը, նոսը, ոչ թե մենք ավելի քիչ ենք էներգիա։ Բացատրում եմ, լսի։ Նոսր գազ է գնում։ Այդ նոսր գազը ճնշման հետ կապված գնում է, սակայն քանի որ հաշվիչը բնակության համար տեղադրված է ձեր պատշգամբում, միջանցքով, որտեղ մինուս 20-ը հիմնական սպառման ժամանակ կամ 0-ը, օբյեկտիվ չեմ ասում։ Այստեղ ավելի մեծ վնասվում է Գազպրոմը, դուք ավելի շատ եք ստանում։ Ուրեմն կտկնում եմ գլուխս այն չանեք, մեկ էսով աճա խոսում եք։ Ես այդ բոլորը չափել եմ, 17։ Ուրեմն ես կտկնում եմ ձեզ ֆիզիկայից։ Ուստի չսարքենք արդեն ուրիշ բան։ Ես պրիմիտիվ ֆիզիկայից եմ խոսում, պրիմիտիվ։ Ջերմաստիճանի ուղղման գործակիցը Երևանի համար դուք մի չափում արեք։ Եթե դուք ինչով եք չափել, ձեր ասած մենք վերջապես չկարողացանք այդ ջազվաներով չափելու ուստի համալրվելու վերջացնել։ Լաբորատորիա, դուք քան չեք նույն հանգայից հանգաժողով մեր լաբորատորիա, ձեր լաբորատորիա, գայթակղությունը չափի, քարոզականությունը չափի։ Եթե դուք մի անգամ քան չեք, մենք ասում հանգաժողովի անդամ ենք եղել, գնացեք չափել եք դուք։ Եվ ստացել եք այսօրվա դրությամբ ջերմաստիճանի եւ ճշմարտ համատեղ գործունեությունը վերում են նրան, որ ընդհակառակը այսօրվա դրությամբ օրինակ Սևանում ավելի ցուրտ տա։ Բայց ճնշումը բացած է։ Եթե Հայաստանում Երևանում ավելի տաք է, ճնշումներ բարձր է։ Դուք այսօրվան ծրտեց դերություն արված է։ Դա բերում են Հայաստանի Հանրապետության կտրվածքով։ Հնարավոր մարդը ինչ որ ինքս թվի, որը փոքր դետալ է։ Բայց առաջ այս փոքր դետալն կարելի է բերել ուղղման։ Համաձայն եմ ձեզ։ Կարող են տեղադրել հաշվիչ։ Ոչ մեն ծավալը չափի, այլ նաև ոնց որ մեր մյուս օբյեկտներին էին տալիս էներգիան չափի։ Կարելի է հետը բազապատկեն ձեր ասած, ու ստանանք ամբողջական էներգիա վաճառքը, որը արդեն կլինի ուրիշ դի, որը աշխարհում այդպես անցնում է, որը մենք օբյեկտիվ համար արելի։ Հիմի հարց է դա։ Ինչ ա պետք ծրամը։ Ծրամը պետք է ձեր ասած այդ հաշվիչը սարքերը կահավորել, ոչ թե ճշմարտ, այլ նաև ջերմաստիճանի կարևոր։ Դրա դամի սարքը կոչվում է թերմոկարետը։ Կտրնեմ ձեզ։ Այսօր մա դրությամբ մի հատ միացում։ Դուք հիմա գրեք նամակ ուղարկի հանձնաժողովին, ինչ որպես վաճառի, եւ գրեք, որ մենք եկանալիսքի հաշվարկ ենք բացել։ Մի աբոնենտին արժի այսքան դոլար, այսքան դրամ, հավաքում ենք իր այդ միացում, հասկանում ենք ինչ ներդրման մասին է խոսքը։ Հասկանում եք ինչ ներդրման մասին է խոսքը գնում, եւ այս ներդրման հետ կապված դուք ինքներդ հետ կհամաձայնեք, հետո կառաջարկեք ժողովրդին, ժողովուրդ։ Այսօր տարիֆը պետք է բարձրանա այսքանով։ Դուք ասում եք չի բարձրանա, ես չեմ ուզում խոսեմ։ Դուք ինքներդ նամակը գրեք, հաշվարկենք էկոնոմիկա, տվեք մեզ, մենք մեր կարծիքը արենք, մենք կարել ենք այդ հաշվարկները։ Եվ հանձնաժողովին ներկայացրել ենք։ Դրա հետ կապված բերժմաներյան, որ այդ սարքերը ասում եք քիչ է, շատ է, այստեղ բանը չգիտեմ, կա փող։ Հաշվակացումը պետք է հաշվել դա։ Եվ դա հաշվել ենք մենք։ Ու այդ հաշվարկը բերել է տարիֆի բարձրացման։ Հիմի հարց, այսօրվա նստած մենք չենք տալիս նվազագույնը, մենք ասում ենք ստե բերեք արավելագույնը տալ։ Համաձայն եմ ձեր հետ, երկու ձեռքով բերեք տարիֆի մեջ դնեք այդ սարքի գումարը, ես խոստանում եմ ձեզ, լրը կհավորեմ։
Իս դուք պատրաստ եք վճարել դրամար բնակցությունը։ Դուք ձեզանից եք խոսում, թե հասարակության անունից եք խոսում։ Ես հաշվել եմ, որ եթե Ուրեմն դուք մի հաշվեք, դուք հասարակությանը ներկայացրեք հանձնաժողովին։ Միևնույն է, վճարված արժեքի բանում, արդյունքում բնակչությանը շատ ավելի էժան Հարգելի, մենք հաշվարկ ենք արել, ուղղել ներկայացրել ենք, խնդրում եմ գալաստով մի խոսք, հաշվարկը տվեք, նայեք, ասեք համաձայն եք, ոչ, ավարտեցինք, ավարտեցինք, կրկնում եմ, դա ներդրում ահոզում, բացատրում եմ ձեզ, ներդրում ահոզում, որը դուք պետք է տարիվ բարձրացնեք, անում եք, ես դեմ չեմ, համաձայն եմ, գնացինք, բայց ի միջ առաջ ասեմ ձեզ, տարբերությունը ջերմաստիճանով կորցնելու եք, ճնշումով շահելու է բնակչությունը Իհարկե, դա ես նոր չեմ լսում, արդեն 10 տարվա խոսակցություն։ Ուկեք, դուք բերում եք դրան, որ ուզում եք ավելի լավ անել, ասես նրան, որ մարդը վճարի օրինակ օգտագործած գազի դիմաց, եւ ոչ թե սևանցի, բացած դիրքում ասում եք, որ վճարի, ուրեմն ձեզ հիմա ասեմ, հիմա ցավալային չափի չէ, որ տեղադրենք այսօր։ Բարձ բացում եմ քաղաքական, իրականի բացում եմ։ Եթե տեղադրենք նույն ձեր ասած հաշվի չէ, տեղական գազի վրա ռուսական, էլի տար բստանալուես բարբերել են դիալոգը։ Այս ես գալիս եմ ասկոսը կարգականություն, խտություն և այլ ասկացողությունների։ Եթե մենք ուզում ենք ձեզ հարց եմ ուծենք ամբողջական, դուք թերի ճանապարհ տվեցիք։ Ուրեմն խաղողը դուք եք։ Բանտադովսյան, մի րոպե, Բարսակյան։ Մի հատ խնդրում եմ, Բանտադովսյան։ Ամեն օր փոխվում, այո, ամեն րոպե է փոխվում։ Ուրեմն թերթում հրապարակված է Բարսակյան։ Ուրեմն այդ հանձնաժողովի աշխատանք է։ Բարսակյան։ Բարսակյան, ես փորձեմ, եկեք վեճը ամեն րոպե է փոխվում։ Կալորիականությունը փոխվում է ամեն օր, դրա վերաբերյալ թերթերում հրապարակումներ կան, մենք ընկերությունից հաշվետվություն ենք ստանում, մեր կայքում, եթե չեմ սխալվում, հրապարակված է, ամեն դեպքում դա նույնպես շատ Ես դեռ չեմ վճարում կամ չեմ դիտել, որ դուք բանը։ Ես վճար չեմ ստանում։ Առավել ես դուք իրավունք ունեցեք։ Ես ձեր նման աշխատավարձով չեմ անում, անում եմ երկրի ժողովրդի համար։ Լրի ձեր։ Դուք որակալ կադր եք, աշխատավարձ ստանալ։ Ես աշխատավարձ չեմ ստանում, բայց իմ ընկերությունով ես շատ եմ ապրում։ Ես դուք իրենք արեք չղատուր։ Ես սեփական ընկերությունով ես հավաքվել եմ ճիշտ խոսալուց։ Մի բղավեք։ Եթե ձեր հավաքվելը ճիշտ խոսալու դուք դա անձնական վիրավորանք ընդունեցիք, տեսա։ Դուք հասկացաք, որ իմ ասածը անգլագիտությունն է, որը միավորվում է։
դուք հիմա գիտեմ տասնակա դուք սխալվում եք բանթադուս բացի բոլորն ասում են որ դեցո դուք ասում սխալվում ես այսինքն բոլորն ասում են որ ես անգրագետ է Հասակյան ձեզ ոչ մեկ անգրագետ չեք վերջացեք փոխում եք անձնական դար շատ շատ սխալ եք գործում դուք հասկանում եք դուք Հասակյան դուք կոմպիտենտ չեք հաստատել դեպի Բանթադուս դուք ես դուք եք կոմպիտենտ ամենօր ես հավելել եմ դա եմ ասում դուք կոմպիտենտ չեք Հաստը կոմպետենտությունը չի, իրազեկվածությունը։ Ես շատ լավ իրազեկ եմ, ես ասում եմ, երկար ժամանակ ես ոլորտով զբաղվել եմ, ես պարզել եմ, որ խախում են այդ հաշվիչը։ Երկար ժամանակ ձայն խախում են չէ։ Ես ձեզ այսօր ասում եմ շատ լավ հիշել։ Երկար ժամանակ դուք խախել եք։ Շատ շատ կար ժամանակ հետո այդ հաշվիչները բոլորը կփոխեն իստապես, որտեղ մենակ ես չեմ, ուժեր կան այս երկրում, որոնք պարզել են այդ ամեն ինչը ու պատրաստ են այդ ամեն ինչը արդեն փոխել։ Ես պարզակ եմ, պարզակ եմ, պարզակ եմ։ Դա պարտադիր է։ Ուզ լավ, արդեն հիմա Վերջացեք։ Հասկացա։ Էլ մի շարունակեք ոչ մեկը։ Ուրեմն հանդիպումը Պան Պողոսյան, դուք մեր երկրորդ փաստորեն բուլից միայն դուք եք ներկայացրել։ Դες ես ամփոփեմ մի հատ պարոն Սահակյանի հարցադրումների հետ կապված։ Հաշվիչները ոչ ճշտիչներ չունեն կենցաղային դա փաստ է։ Դրա համար մեր կարծիքով ներդրումներ ան պետք, որը այս պահին արդարացված չեն, քանի որ այդ այն վարժանորդների մոտումոտ որ դրած է, մեծ սպառում ունեցող վարժանորդների մոտումոտ որ տեղակայված է, այդ տարբերությունները պլյուսով եւ հա դրական եւ բացական առումներով իրար մոտորապես զրոյացնում են։ Այսօր ձեր նման տարբեր մասնագետների հորդորով ասեմ կամ առաջարկությամբ ասեմ, նախատեսվում է գմոգում փոփոխություն, որտեղ հնարավորություն կստեղծվի անհատ մարդկանց ցանկության դեպքում իրենք իրենց, այսպես ասած, ճաշակով, ծախսերով այդ ճշտիչները դնեն։ Եթե հանկարծ դա կապացուցի հակառակը, դա այսինքն, եթե մենք բարձա չէ որ ուզենանք դերենք massայական բոլորի մոտ, դա էլի դուսակալու որ ամեն մեկս վճարեցինք մեր հաշվիչի ճշտիչի համար։ Բարոսական, թույլ ենք տալու։ Այսօր գմոկում դա քննարկման փուլում է, շատ կարճ ժամանակում է դա կընդունվի։ Նաև կանոնակարգի դրաստուգաչափման ասում։ Կանոնակարգ ֆիզիկական անձ դրաս որպես ստուգաչափման մասին Հայաստանի Հանրապետության օրենսդրություն գոյություն ունի, այդ թվում նաև այդ ճշտիչների ստուգաչափման։ Դա կանոնակարգված է։ Այսինքն, եթե ձեր հարցնա դուք ձեր միջոցներով դա դնեք եւ ստուգեք, շատ կարճ ժամանակում դա կունենանք։ Ես դրես ստուգենեմ, հարցերը օրենսդրությունը թույլ տա։ Օրենսդրությունը թույլ է տալու շատ կարճ։ Շատ կարճ ժամանակում դա կունենաք, դա այսօր ընթացքում